Սաղմոս 29։ Տիրոջ ձայնը փոթորկի մեջ։ Տվէք Տիրոջը, ով Աստծո որդիներ, տվէք Տիրոջը փառք եւ զօրութիւն։ Տվէք Տիրոջը իր անուան փառքը, երկրպագէք Տիրոջը սրբութեան զարդարանքով։ Տիրոջ ձայնը ջրերի վրայ է, փառքի Աստուածը որոտում է։ Տէրը որոտում է յորդառատ ջրերի վրայ։ Տիրոջ ձայնը զօրաւոր է, Տիրոջ ձայնը փառաւոր է, Տիրոջ ձայնը փշրում է մայրիները, եւ Տէրը փշրում է Լիբանանի մայրիները։ Եւ նա Լիբանանը վեր-վեր վազել է տալիս հորթի նման, եւ Սարիոնը՝ վայրի ցուլի հորթի պէս։ Տիրոջ ձայնը կրակի բոցեր է ճեղքում, Տիրոջ ձայնը դողացնում է անապատը, Տէրը դողացնում է Կադեսի անապատը։ Տիրոջ ձայնը ծնել է տալիս եղնիկներին եւ մերկացնում է ծմակները, եւ ամէն մէկը նրա տաճարում նրա փառքն է հռչակում։ Տէրն իշխում է ջրհեղեղի վրայ, եւ Տէրը թագաւորելու է յաւիտեան։ Տէրը զօրութիւն կու տայ իր ժողովուրդին, Տէրը խաղաղութեամբ կ'օրհնի իր ժողովուրդին։